Նախ որպես դպրոց, հետո արդեն մշակույթի տուն։ Տարիներ շարունակ կառնությունների կողմից շահագործված շինությունը մաշվել ու շարքից դուրս էր եկել։ Այն համայնքի բնակիչների համար որպես մշակույթի կենտրոն օգտագործվելուց բացի, նաև ծառայել է որպես տարաբնույթ միջոցառումների անցկացման վայր։ Գյուղացիները ձմեր ժամանակ հիմնականում ազատ են, մինչև դաշտային աշխատանքները սկսվել է։ Հիմնականում ստեղ խավակվին է, զրուց են, դսից մարդիկ կուկան կտունեն, եղել է ժամանակները նույնիսկ համերգները եդի, հետո քայքայվելուց հետո արդեն պիտանի չենելով հանդես, բնական է, անշուտ էր։ Վատ վիճակ է շատ, դե իրաշարժից պարզ է, պատրաստված ինքդ օմիգայի վիճակում է, վատ վիճակ էր։ Ախուրյան խոշորացված համայնքում սուբվենցիոն ծրագրերը մարզպետարան ներկայացնելուց առաջ գյուղական տարբեր բնակավայրերում անցկացվել են լսումներ։ Կառնությունն առաջնահերթ լուծում պահանջող խնդիրներից առանձնացրել են համայնքային կենտրոնի ստեղծումը, որտեղ եւ կլինի համապատասխան զբաղմունքի վայր, տարբեր տարիքների եւ երիտասարդների եւ ծերերի խաղասենյակ, շախմատ, նարդի զրուցելու եւ այլն եւ այլն, որտեղ մարդիկ կարող են ազատ ժամանակ հավաքվեն, իրենց հետաքրքիր ժամանակն անցկացնեն ժամանցի կազմակերպման։ Համայնքային կենտրոնը հիմնանորոգելու նպատակով շինարարական մրցույթը կայացած է, շին կազմակերպությունն էլ ընտրված։ Արդեն մեկ ամիս է ընթանում են սկզբում քանդման, այնուհետև արդեն նոր օգման աշխատանքները։ Առաջին բետոնային աշխատանքներն է, պատերի գիպսակարդոնը, սկսենք առաստաղի գիպսապակ կարդոնի պատումը։ Շահված գումարը 15 միլիոն 700 հազար է, որից կարող է այնտեղ 17 միլիոնի հասնի, որովհետև փոփոխություններ կստացվին, դիել համայնքի ուժերով կկառուցվի։ 40-60 հարաբերակցությամբ ֆինանսական ներդրում կարվի համապատասխանաբար կառավարության կողմից եւ համայնքային բյուջեից։ Կենտրոնի մի հատվածում կառնությունների համար կկառուցվեն ժամանցային սենյակներ, մյուս մասում կլինի հանդիսությունների սրահ տարբեր միջոցառումների անցկացման համար։ Նաև որոշ հանգամանքներ հաշվի առնելով, որ տարբեր բնույթի միջոցառումներ են անցկացվում, լինի դա բանակից եւ լինի դա տարբեր, ասենք, մշակութային միջոցառումներ, սննդի օգտագործման անհրաժեշտությունը նաև հաշվի առնելով, որոշեցինք, որ մի փոքր խոհանոցային հատված ևս տեղադրել, հիմնական ամենակարևորը սանհանգույցների արկայությունը։ Շինարարի վստահեցմամբ Կառնուտի համայնքային կենտրոնի շինաշխատանքներն ավարտին կհասցվեն նախատեսվածի համաձայն մինչև տարեվերջ։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։